Ora արդեն Ջերմանում է Հա անտուն մարդու համար սա ամենալավ բանն է Նարեն Նույնը Գիտես ես մի թորնիկ ունեմ քո տարիքին է արդեն 10 տարի է չեմ տեսել Ինչի Բերել ես դու տեսնեմ մեծ ցանկասրա մեջ դուք կուշակ չեք, չէ՞, եթե եկեղեցում եք աշխատում։ Արդեն 8 տարի է որ եստեղ եմ։ Ամեն երեկո գալիս եմ մաքրում, որ հաջորդ առավոտյան եկեղեցի մտնողները մաքուր ավազի վրա մոմերով Պատի գալիս են, մոմ են վառում, պարտք են տալիս, հետո, պարտքից հետո հրաշքի են սպասում, որովհետև մոմ են վառել, որովհետև պարտք են տվել, որովհետև խնդրել են, բայց այդպես չի լինում, հավատը պետք է իր ներսում լինի, ու ներսից պիտի գա այդ հավատը, բայց ես գուշակ չեմ և չեմ էլ եղել։ Բայց հավատում եք սրան։ Գիտես ինչ, պարզապես ես տեսնում եմ բաներ, որ մարդիկ չեն տեսնում։ Երբ դեր երիտասարդ էի, կլինիկական մարդ տարա, նույնիսկ Գնացի հասա Տեր Աստծո, բայց նա ինձ չընդունեց, ետ դարձրեց դեպի երկիր, երևի ես այստեղ ավելի շատ եմ պետք, ու հետո դրանից հետո սկսեցի տեսնել բաներ, որ դու չես կարող ու չես տեսնում, լսել ու տեսնել իրադարձություններ, որոնք պետք է կատարվեն հետո, ապագայում, դե իհարկե, բնական է, որ դու են ինչ-որ ինձ տվեցիր, ես չեմ հավատում դրազորությանը, բայց հավատում եմ, որ կա դրական և բացասական էներգետիկ դաշտ, որ այն կարող են ուղղել դեպքես և քո դեմ, հավատում եմ, որովհետև շատ բան եմ տեսել, ու շատ բան գիտեմ։ Այսինքն ուզում եք ասել, որ սա… Ուզում եմ ասել, որ սրանից խոցելի են միայն թույլերը, կան բաներ, որ բացատրություն չունեն, բայց դա չի նշանակում, որ նրանք գոյություն էլ չունեն։ Հիմա բայց ես ինչ պիտի անում։ Արի, �